Çıkartırım varsa ben. Doğru.
Thank you.
Հովաստ Հանրայինի եթերում։ Էլդորադո շահավետ ձեղչերի ամսյակ, այժմ գնեք Xiaomi Mi TV Smart հեռուստացույցով։ Thank you.
Իլհամ Ալիևը Մյունխենում ընդունել էր, որ գոյություն ունի միջազգային պայմանավորվածություն համաձայն, որի իրենք Լեռնային Ղարաբաղի հայության ներկայացուցիչների հետ պետք է քննարկեն վերջիններից իրավունքների և անվտանգության հարցը։ Ադրբեջանի նախագահ սակայն ընդգծել էր, որ այդ քննարկումները իրենք պատրաստվում են ունենալ Լեռնային Ղարաբաղում ծնված և ապրող մարդկանց հետ։ Մարտի 1-ին Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի կենտրոնակայանում տեղի էր ունեցել Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի ներկայացուցիչների առաջին հանդիպումը, որից 4 օր անց Ադրբեջանը ձեռնարկեց վերանկարագրված սադրանքը, որը այն երբ քան ահաբեկչական ակտ դժվար է որակել, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հաջորդ հարմարությունը 12 րոպեին։ Եվրամիությունը հաստատել է խաղաղության եվրոպական հիմնադրամի բյուջեն 2 միլիարդ եվրոյով ավելացնելու որոշումը, որը կվճարվի Ուկրաինայի զենքի մատակարարումների համար։ Այս մասին ասվում է Եվրամիության խորհրդում Շվեդիայի նախագահության Թվիտերի էջում հրապարակված հաղորդակցության մեջ։ Եվրամիության դեսպանները հավելյալ 2 միլիարդ եվրո են հաստատել խաղաղության եվրոպական հիմնադրամի համար։ Այս որոշումը հստակ ազդանշան է Ուկրաինային և մյուս գործընկերներին ռազմական աջակցության հարցում Եվրամիության շարունակական հանձնարարության մասին, ասվում է հաղորդակցությունում։ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը շնորհավորել է կանանց տոնի առիթով, աստվածպահապան բոլոր մայրերին, կանանց քույրերին, դուստրերին, առանձնահատուկ գնահատանքս և խոնարհումս հերոսներ ծնած և դաստիրակած մեր մայրերին, դուք թաք եք մեզ համար տարվա բոլոր օրերին, իսկ այս տոնը պարզապես գեղեցիկ առիթ է արտահայտելու մեր սերը ու հիատմունքը, մեր հարգանքը ու երախտագիտությունը ձեր նկատմամբ, ասված է Սերժ Սարգսյանի շնորհավորական ուղերձում։ Ադրբեջանական լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոլվո Կլարը անդրադարձել է Հայաստանի տարածքում Ադրբեջանի հետ սահմանին Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայմանը։ Նա շեշտել է, Եվրոպական կողմը Հայաստան առաքելություն ուղարկելու մասին տեղեկացրել է Ադրբեջանի իշխանություններին։ Կլարը հավատացրել է, Հայաստանում Եվրոպական առաքելություն տեղակայելը աշխարհաքաղաքական խաղ չէ։ Նա հույս է հայտնել, որ Մոսկվա կհասկանա Բրյուսելի դիրքորոշումը, ինչի արդյունքում հնարավոր կլինի համատեղել Հարավային Կովկասում կայունության հաստատման ուղղված ջանքերը։ Տեղեկացրել ենք, բայց չենք համաձայնեցրել այդ հարցը Բաքվի հետ, քանի որ առաքելությունը վերջի վերջո գտնվում է հենց Հայաստանի տարածքում։ Առաքելության նպատակն է վստահության մթնոլորտ ձևավորել հայ-ադրբեջանական սահմանին, սահմանամերձ հայկական համայնքներում նպաստել և արագացնել խաղաղության գործընթացը։ Վրաստանի խորհրդանի նախագահ Շալվա Պապուաշվիլին, Եվրոպայի խորհրդի Վենետիկի հանձնաժողովի նախագահ Կլեր Բազիմալուրին բացնամակում գրել է, քանի որ Վրաստանը առաջ է շարժվում Եվրամիությանը անդամակցելու ճանապարհով, իշխանությունները ցանկանում են աշխատել միջազգային գործընկերների հետ, ապահովելու թափանցիկության, անվտանգության և քաղաքացիական հասարակության իրավունքների ու ազատությունների միջև առավելագույն հավասարակշռություն, հաղորդում է Անիկ Մեդյան։ Նրանց վերաբերյալ խնդրելով Վենետիկի հանձնաժողովի իրավական եզրակացությունը, Պապուաշվիլի նամակում ընդգծել է, որ Վրաստանը գտնվում է տարածաշրջանային անվտանգության փոփոխվող մարդ միջավայրում, նման պայմաններում իհայտ են գալիս նոր և կարևոր խնդիրներ, որոնց պետական գերատեսչությունները պետք է արձագանքեն ժամանակին։ Այս խնդիրների առանձնապետության համար անհրաժեշտ են ինչպես բոլոր շահագրգիռ կողմերի թափանցիկության և հաշվետվողականության ավելի բարձր չափանիշներ, այնպես էլ անվտանգության մարտահրավերների ավելի լուրջ պատկերացում։ Այդ կապակցությամբ Վրաստանի խորհրդարանը որոշել է ընդունել նոր կանոնակարգ Վրաստանում գործող ոչ արևտրային, ոչ ձեռնարկատիրական կազմակերպությունների համար։ Խորհրդարանը ներկայացվել երկու օրինակից՝ օտարերկրահաշվետվության թափանցիկության և օտարերկրյա գործակալների գրանցման մասին։ Օրենքների նախագծերը նպատակ ունեն ապահովել ոչ արևտրային, ոչ բիզնես կազմակերպությունների հազարույն անհրաժեշտ թափանցիկությունը և հաշվետվողականությունը ներառյալ օտարերկրյա ֆինանսավորման։ Մենք անհրաժեշտ սպասում ենք այս հարցում ծեսադրման գործածությանը, ասված է Պապուաշվիլի նամակում։ Կահիրեյով գտնվող Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Ալ Ասհարի քերագույն իմամ Շեյխ Ահմեդ Մուհամմադ Ալ-Տայիբի հետ։ Անդրադառնալով Եգիպտոսի դարավոր պատմություն ունեցող հայկական համայնքի զրուցակիցները համաձայնել են, որ այն կարևոր ներդրում է ունեցել Եգիպտոսի զարգացման մեջ։ Կողմնակություն է արտահայտվել հայ և եգիպտացի ժողովուրդների միջև փոխադարձ հարգանքի և վստահության վրա հիմնված բարեկամության, ինչպես նաև երկու երկրների միջև զարգացող համագործակցության կապակցությամբ, որի լավագույն դրսևորումն էր Փետրվարին Եգիպտոսի նախագահի առաջին այցը Հայաստան։ Երկուստեք կարևորվել է կրոնական ու պատմամշակութային հարաբերության առանցքության ներկայացման ուղղությամբ համատեղ նախաձեռնությունների կյանքի միջում։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը և Ալ Ասհարի գերագույն իմամը ընդգծել են ազգային կրոնական հողի
Պետության եւ Ադրբեջանի խոսքի դեմ պայքարին ուղղված ջանքերը անդրադառնալով հարավային Կովկասում ստեղծված անվտանգային իրավիճակին եւ արկա մարտահրավերներին նախորդ Միրզոյանը անդրադառնալի է համարել Ադրբեջանի կողմից քրոնական գործունեության շարունակումները ինչպես նաեւ Հայաստանի եւ հայ ժողովրդի ու արաբական աշխարհի միջև ավանդական ջերմ հարաբերությունները խաթարելու անհիմն փորձերը նախորդը անդրադարձել է Ադրբեջանի կողմից Ռաչինի միջանցքի արդյունքակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին եւ դրա հանգուցալուծման հրամայականին նախորդ Միրզոյանը զրուցակցին ներկայացրել է նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների վերջին զարգացումները եւ տարածաշրջանում խաղաղություն հաստատման ուղղված հայկական կողմի ջանքերը եւ Ադրբեջանի իրավիճակի ապակայունացման վտանգ պահունակող վերջին օրերի հետ Պալկանի հոկտեմբերից ի վեր իր կողմից արված հայտարարությունները տարածաշրջանում ժողովուրդների միջև հանդուրժողականության կոչ օրինական ճանապարհներով խաբեությամբ ու բոլորի զրբախտության ֆոնին հարստան եւ իրենք շարունակում են առաջ տանել այդ հարցը արդյոք Վաշինգտոնը դիտարկում է ճանապարհը բացելու համար Բաքվի նկատմամբ պատժամիջոցը կիրառելու հնարավորությունը արդին ամերիկացի համանախագահը բացասական է անդրադարձել Երևանում եւ Բաքվում տեղի ունեցած հանդիպումների արդյունքներով Լուիս Բոնոն Վաշինգտոնում արդեն կզեկուցի անհրաժեշտ է փոխստանություն հեշտ գործընթացի չէ սակայն կան հեռանկարներ խաղաղության համար Եվրամիությունը հաստատել է խաղաղության եվրոպական հիմնադրամի բյուջեն 2 միլիարդ եվրոյով ավելացնելու որոշումը, որը կվճարվի Ուկրաինայի զենքի մատակարարումների համար։ Այս մասին ասվում է Եվրամիության խորհրդում Շվեդիայի նախագահության Թվիտերի էջում հրապարակված հաղորդագրության մեջ։ Եվրամիության դեսպանները հավելյալ 2 միլիարդ եվրո են հաստատել խաղաղության եվրոպական հիմնադրամի համար։ Այս որոշումը հստակազդա նշան է Ուկրաինային եւ մյուս գործընկերներին ռազմական աջակցության հարցում Եվրամիության շահունակական հանձնարարության մասին, ասվում է հաղորդագրությունում։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պարոնը ներկայացուցիչ արդյունքներով մերժել է Սիրիայից ամերիկյան զորքերը դուրս բերելու մասին որոշումը։ Ընդամենը 103 օրենս դիրքով նկարարկել փաստաթղթին, որը կոչ է անում Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին դուրս բերել զորքերը Միացյալ Նահանգներից 321-ը դեմ է կվիարկել։ Բանաձևի համահեղինակ կոնգրեսական Մեդիոսը պնդել է, որ վարչակազմը պետք է բացատրի ամերիկացիների ներկայությունը Սիրիայում կամ դուրս բերի նրանց այդտեղից, իսկ ներկայացուցիչների պարոնը պետք է արտահայտի իր դիրքորոշումը այդ թեմայի վերաբերյալ։ Միացյալ Նահանգների զինուժը անօրինական կերպով վերահսկում է միշարք տարածքներ Սիրիայի հյուսիսում եւ հյուսիսարևելքում։ Պաշտոնական դավասկոսը բազմիցս անվանել է իր տարածքում ամերիկյան զինվորականների ներկայությունը օկուպացիան եւ պետական ծովահենություն նավթի բացահայտ հափշտակման նպատակով։ Թուրքիայում երկրաշարժերի վնասը այս պահին կազմում է մոտ 80 միլիարդ դոլար։ Այս մասին հայտնել է Թուրքիայի գյուղատնտեսության և անտարային տնտեսության նախարար Վահիթ Քիլիշչին։ Այն ինչ-տեղի ունեցավ, մեզ համար շատ ցավալի իրադարձություն էր։ Վնասը մոտավոր կազմում է 80 միլիարդ դոլար։